Հուլիսի 20-ին Մայրաքաղաքի Տիգրան Մեծի Պողոտայում ծառայություն իրականացնող Բարեկապահակետային ծառայության գնդի ոստիկաններին Միկին մոտեցավ ու հայտնեց, որ մի տղամարդ բացահայտ հափշտակել է իր ոսկյա զարդերն ու փախել։ Ոստիկանները ճշտեցին կասկածվողի փախուստի ուղղությունն ու սկսեցին հետապնդել։ Արագ արձագանքելու և ճիշտ կողմնորոշման շնորհիվ Տիգրան Մեծի Պողոտայի առաջին դրփանցքում ոստիկանները բռնեցին տղամարդուն և կասկածանքով բերման ենթարկեցին ոստիկանության Էրեբուն ու բաժին։ Այստեղ պարզվեց նրա ինքնությունը, Եղվարդի բնակիչ էր 35 տարեկան։ Նրա անձնական խուզարկությամբ ոսկյա զարդեր հայտնաբերվեցին։ Կնոջից հաղորդում ընդունվեց, դեպքի արդիվել քրեական գործ հարուցվեց։ Բերման ենթարկվածը ոստիկանությունից ներկայացվել է տարածքային քնչական բաժին ու ձերբակալվել։ Դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։